Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր ձեր հետ միասին կխոսենք վերջի զարգացումների մասին Իրանի շուրջ, բայց առանց քարտեզի, որովհետև անհրաժեշտություն այս պահի դրությամբ դրանում չեմ տեսնում, շատ բան չկա քարտեզի վրա ցույց տալու, պարզ է իրավիճակը, բայց կա շատ հարցեր, որը պետք է քննարկենք ձեր հետ միասին։ Մի փոքր կարելի ասել այդ թեժությունը նվազել է այն առումով, որ հարվածների քանակը եւ ճակատների ուղղությունները կայունացվել են, ես չեմ ասի նույնիսկ նվազել է, բայց կայունացվել է այս պայդրությամբ, նկատի ունեմ իրավիճակը դարել է արդեն կայուն այն առումով, որ հասկանալի է պատերազմի բնույթը, դա կարող է շատ շուտ փոխվի, կարող է 1 ժամ անց կամ այսօր երեկոյան արդեն, երբ կփորձեմ եւս վերլուծություն պատրաստեմ, կարող է կտրուկ ուրիշ իրավիճակ լինի, բայց այս պայդրությամբ պատերազմը արդեն անցել է ավելի այսպիսի կայուն, հասկանալի արդեն դինամիկա, ինչը տալիս է մեզ հնարավորություն ձեր հետ միասին, որ մի փոքր ավելի խոսենք պատերազմի եւ տեղի ունեցողի մասին, այլ ոչ թե զուտ ինչ է տեղի ունեցել, կսկսեմ դրանից իհարկե, նկատի ունեմ կոնկրետ ռազմավարական այսպիսի նշանակություն ունեցող հարվածները եւ այլն, բայց ես նկատի ունեմ հենց քաղաքական գնահատականը, աշխարհաքաղաքական գնահատականը դրա ժամանակ չենք ունեցել։ Դա արել եմ, գիտեք, միջև այս պատերազմը շատ անգամ մանրամասն քննարկել եմ ձեր հետ, ինչպիսի այդտեղ քաղաքական իրավիճակ է եւ ինչ պատճառներ կա եւ այլն, բայց հիմա օգտվելով այս առիթից կփորձեմ նաեւ որ քննարկենք ձեր հետ միասին եւ ավելի པարզ դառնա թե ուր է այս ամենը գնում առասարակ, ինչու պատճառով իրականում այս ամեն ինչը սկսվեց, ուղղակի կարձանագրեմ հստակ եւ ինչ նպատակներ ունի ի վերջո։ Առաջի հերթին իհարկե կսկսեմ հենց ստեղծված իրավիճակից, վերջի հարվածներից, բայց միջև այդ ուզում եմ ձեզ կոչ անեմ անպայման, որ լայքելով այս վերլուծությունը դուք լուրջ աջակցություն եք ալիքին, դա շատ կարևոր է հարգելի հայրենակիցներ, նաև մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը, միշտ հետևում եմ եւ արձագանքում եմ, բաժանորդագրվեք, ով դեռ բաժանորդագրված չի, իսկ արևմուտքում ապրող մեր հայրենակիցները կարող են միանալ ալիքին անդամակցելով եւ հավելյալ վերլուծություններ նաև ստանալ, ցավոք այդ հնարավորությունը հասանելի չի Հայաստանում, բայց արևմտյան պետություններում այդ հնարավորությունը YouTube-ը ունի հասանելիություն այդ առումով։ Անցնենք այսօրվա մեր կարևոր թեմային, առաջի հերթին ասեմ, որ մարտական գործողությունները շարունակվում են ակտիվորեն, հիմա Երևանի ժամով 9:40 է եւ մարտի 3-ն է, կներեք, դեռ փետրվարի 28-ին սկսվեց պատերազմը եւ մնացինք դեռ փետրվարում, որովհետեւ պատերազմը միշտ դուք շատ լավ գիտեք, նաեւ փոխում է այսպես իրավիճակը եւ ամբողջությամբ լարվածություն է բերում մեր կյանքեր ամեն դեպքում, հատկապես երբ այսպիսի մեծ պատերազմ է։ Պատերազմը իրոք շատ մեծ է, պատմական աննախադեպ, տեսեք, պատերազմում ոչ միայն Իրանն է իրականում մասնակցում եւ Իսրայելը եւ Միացյալ Նահանգները, այլ այս պայծրությամբ մասնակցում է նաեւ Սաուդյան Արաբիան, ու ոչ ուղիղ, բայց մասնակցում է, հարվածներ են հասցվում Սաուդյան Արաբիայի Էմիրությունների, այսինքն սկզբից մենք երկու պետություն ձեր հետ նշեցինք, հա, Միացյալ Նահանգներ, Իրան եւ Իսրայել, 3 պետություն։ Դրան ավելանում է Սաուդյան Արաբիան, Միացյալ Արաբական Էմիրությունները, Կատարը, Քուվեյթը, Բահրեյնը, Իրաքը, ուրեմն նաև 10-րդ պետությունը ստացվում է Սիրիան, 11-րդը Լիբանանը եւ 12-րդը Կիպրոսը, արդեն որտեղ որ հարվածներ տեղի են ունեցել, այսինքն 12 պետության տարածքում գնում է մարտական գործողություններ, կամ կարելի ասել սա լայն տարածաշրջանային պատերազմ է, կամ որևէ մեկը կարող ասել, որ սա նույնիսկ համաշխարհային պատերազմի ինչ-որ տրամաբանություն ունի։ Ինչու՞։ Որովհետև Ռուսաստանը եւ Չինաստանը ակնհայտորեն աջակցում են Իրանին։ Ավելին ձեզ ասեմ, որ իհարկե Ռուսաստանում հիմա շատ դժգոհ են, շատ լարված են, նաև դժգոհ է իհարկե Հայաստանում այդ գործակալական ցանցը։ Հիշում եք, Իրանի հետ միասին առաջարկում էին պայքարել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ այդ ուրեմն տգետ վերլուծաբանները եւ նկատի ունեմ նաև գործակալական ցանցը իդեմս ընդդիմության եւ Հայաստանը խորտակելու ճանապարհով էին ուզում տանել Ռուսաստանի, Իրանի հետ միասին պետք է լինել։ Այդ թվում թրիփի ծրագրի մասին են ինչ որ կարծիքներ հայտնում։
այդ թվում Ռուսաստանին եւ Չինաստանին այստեղ հրավիրելու մասին էր խոսում, հա, տարբեր գործակալներ։ Փաստացի Ռուսաստանն եւ Չինաստանը հիմա աննախադեպ այսպիսի պատմական պարտվելու գործընթաց են տեսնում իրենց շահերի Իրանում։ Այո, եւ դա երևաց դեռ 2025 թվականի հունիսի պատերազմի ժամանակ, եւ ռուսական հակաօդային պաշտպանությունը որևէ բան չկարողացավ անել, բայց հիմա նաեւ երևաց, երբ չինականը որևէ բան չարեց։ Հարգելի այրնակիցներ, չինական զենքը իրանց էֆեկտիվությունը շատ ցածր է։ Չցույց տվեց այդ էֆեկտիվությունը, որը պետք է երևար Իրանում, եւ դրանից հետո Միացյալ Նահանգները հիմա վերադառնում են էլ ավելի հզոր դիրքերով իրականում ամբողջ տարածաշրջանում։ Բացի դրանից, աննախադեպ բարձր էֆեկտիվություն ցույց տվեց հակաօդային պաշտպանությունը։ Հիմա շատերը կարող են ասել նույն իմ վերլուծությունները բերել օրինակ, ասում ես Գեորգի, այստեղ խոցվել է որևէ բան եւ ինչ հակաօդային պաշտպանության էֆեկտիվություն, բայց տեսեք, օրինակ բերեմ, հակաօդային պաշտպանության կոնկրետ էֆեկտիվության օրինակ։ Եվ դա շատ կարևոր է փաստերով, գիտեք, ես տեսա, որ շատերը մեկնաբանությունում դա գրում են, թե ինչու են դիտում հենց իմ ալիքը եւ իմ վերլուծությունները, որովհետեւ մենք ձեր այդ փաստերով ենք խոսում այստեղ եւ դա շատ կարևոր է եւ փաստերով ցույց եմ տալի նաեւ հաճախ իրավիճակը, իհարկե ես գնահատում եմ ձեր այդ բարձր գնահատականը, որովհետեւ դա կարևոր է, կարևոր արձանագրում է, որ մենք միայն հիմնվում ենք փաստերի վրա, այլ ոչ թե կարծիքներից, ուրեմն անհիմն ինչ-որ կարծիքներ ձևավորում։ Տեսեք, Միացյալ Արաբական Էմիրություններում, որտեղ որ ամբողջությամբ ամերիկյան հակաօդային պաշտպանություն է, Իրանը կրակել է 174 բալիստիկ հրթիռ, որից 161-ը խոցվել է հակաօդային պաշտպանության կողմից, 13-ը ընկել է ծով, այսինքն խոցելու նպատակ չի ունեցել ուղղակի եւ խնայել են այդ շատ թանկ եւ շատ կարեւոր հակաօդային պաշտպանության համակարգերի հրթիռները, այսինքն բալիստիկ հրթիռների 174-ից 174-ն էլ խոցվել է ի վերջո կամ չի հասել իր նպատակին, դա 100%-անոց արդյունք է։ Ինչ վերաբերում է ուրեմն թևավոր հրթիռներին իրանական, 8-ից 8-ը խոցվել է։ Եվ ԱԹՍ-ներին, այստեղ 689 ԱԹՍ է կրակել միայն Միացյալ Արաբական Էմիրությունների ուղղությամբ Իրանը, որից 645-ը խոցվել է եւ 44-ը պայթել է։ Այսինքն ամենաբարդը հայտնվեց իրականում այս ԱԹՍ-ները ամենաէժան, մեկ ԱԹՍ-ն 20-30 հազար դոլար արժի մոտավորապես, այսինքն իրոք էժան բան են հաշվի առնելով նրա հետ, թե ինչ հարված կարող են հասցնել եւ ինչ խոսքին նույն Էմիրություններում ինչ շենքերին կարող են խոցել, պարզ ասած, հա, որոնք միլիոններ արժեն եւ այլն։ 689-ից 645-ը հիանալի արդյունք է եւ սա ուղղակի ցույց է տալի ինչ բարձր էֆեկտիվություն ունի Միացյալ Նահանգների հակաօդային պաշտպանության համակարգները։ Հարցը նրանում է, որ պետք է սա էլ նաեւ ուղիղ ասել, որ իհարկե հրթիռները շատ թանկ են այս հակաօդային պաշտպանության եւ հիմա ինչքանով գիտենք, այս պետությունները Միացյալ Նահանգներից խնդրում են, որ նոր հրթիռներ ուղարկեն, այսինքն նոր պաշարներ այդ հրթիռների նրա համար, որ լիցքավորեն նորից, որովհետև շատ հրթիռները ծախսվել է հակաօդային պաշտպանության, բայց ամեն դեպքում ես սա օրինակ էի բերում նրա, որ ինչ բարձր էֆեկտիվություն ունի հակաօդային պաշտպանությունը, չնայած նրա, որ հարվածներ տեղի են ունենում։ Արեք միջև ես վերջում մեր վերլուծության ռազմավարական գնահատական տամ, կոնկրետ տեղի ունեցողի, որ հասկանանք ինչպես է փոխվում աշխարհակարգը, կարելի է այսպես ասել, հիմա մեր աչքերի առջև, պետք է փորձեմ նաև վերջի տեղեկատվությունը ձեզ տամ, թե ինչ է տեղի ունենում։ Միացյալ Նահանգները հայտարարում են, որ շարունակում են հարվածները հրթիռային եւ ԱԹՍ-ների կիրառման վայրերի վրա։ Սա շատ կարևոր է, ինչու վայրերի, որովհետեւ տեսեք, դու կարող ես շատ հրթիռներ ունենալ բալիստիկ, բայց եթե կրակել չես կարող, իսկ դրան հատուկ սարքեր են պետք, ապա էֆեկտիվությունը ցածր է, այսինքն իրանք բալիստիկ հրթիռ կարող է ունենան 100 խոսքին, իսկ սարք կրակելու այդ բալիստիկ հրթիռը 1 այդ 100-ի համար նախատեսված, կամ խոսքին հազարավոր բալիստիկ հրթիռ եւ միայն 100
այսպիսի կրակելու հնարավորություն։ Այդ 100-ը եթե խոցես, ապա այդ հազարավոր հրթիռը կրակել փաստացի անհնար կդառնա շատ դեպքերում, և Միացյալ Նահանգները ունեն այդ օրակարգը։ Բացի դրանից, նահանգները հայտարարում են, որ ոչնչացվել է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատարական և կառավարման կետերը։ Իրանական կողմը առավոտյան հիմա հայտարարում էր, որ Բահրեյնում շարունակում է հարվածները և մոտավորապես 20 ԱԹՍ և 3 հրթիռ է կրակել Միացյալ Նահանգների այդտեղ ռազմակայանի ուղղությամբ ծովային ուժերի։ Գիտեք խնդիրը ինչում է։ Ծովային ուժերի ուղղությամբ այդտեղ հարված որ հասցնում է, բայց Միացյալ Նահանգների ծովային ուժերը դուրս են եկել Բահրեյնից։ Այսինքն այդ հարվածը հասցվում է ուղղակի, հասցվում է ընդհանուր ինչ-որ տրամաբանությունով, որ այսպիսի ռազմական գործողությունների մեջ ուղղակի թիրախավորում են, բայց իրականում դրա զոհը ավելի հայտնվում է Բահրեյնի պետությունը, քան թե Միացյալ Նահանգների ռազմակայանը, և դա ուղղակի բերում է նաև նրան, ինչի մասին մենք ձեր հետ խոսում ենք հաճախ, որ փորձում է հարվածել բոլոր պետություններին, որ ստիպեն այդ պետություններին պատերազմը ավարտեն, նկատի ունեմ իրանք Միացյալ Նահանգներից պահանջեն, որ Միացյալ Նահանգները պատերազմը ավարտի, և դա շատ կարևոր այսպիսի փաստ է։ Բացի դրանից պետք է ասել, որ Էրբիլում նաև Իրաքի Քուրդիստանում շարունակվում է իրավիճակը, բայց այդտեղ ամերիկացիք հետաքրքիր զենք են օգտագործել և կարողացել են ԱԹՍ-ները խոցել։ Ամերիկացիք առհասարակ ձևավորել են իրանց սեփական ԱԹՍ-ները, կամիկաձե ԱԹՍ-ները, շատ էժան, Լուկաս է կոչվում, և այդ Լուկասը ուրեմն ունի Starlink-ի հասանելիություն, և դա աննախադեպ զարգացում է, եթե համեմատենք դա ռուսական կամ այդ շահիդներին և իրանական, ռուսականը նույն իրանականն է, չէ՞, այդ դեպքում շահիդներին, որոնք վերջում կարող է հարվածեն չգիտես ինչին, ապա ամերիկյան նույն կամիկաձե դրոնները մինչև վերջ հստակ կարող են ճիշտ տեղ հարվածել, որովհետև ինտերնետի կապ ունեն, և դա ուղղակի շատ լուրջ զարգացում է։ Նույն բանը ամերիկացի բաները չեն, ռուսները իհարկե չեն կարող անել ֆիզիկապես, Starlink-ի համակարգը միայն ամերիկական կողմը ունի, և Starlink որ ձևավորես, հարյուրավոր միլիարդ դոլար է պետք դրա համար, այսինքն այստեղ ևս մեկ անգամ տեսնում եք ամերիկյան տեխնոլոգիաների լուրջ առավելություն։ Թրամփը հայտարարել է, որ շատ մոտ է իրան նպատակներին հասնելուն Իրանի դեպքում։ Իրանի ուրեմն միջուկային ծրագիրը կարող էր ստեղծել միջուկային ռումբ մի քանի ամսվա ընթացքում, ասում է Թրամփը։ Հարվածներ են նաև հասել գիշերվա ընթացքում ավելի առավոտյան կոնկրետ Բահրեյնի ուղղությամբ ևս տարբեր հատվածներում ԱԹՍ-ների միջոցով շարունակում ենք, և շատ կարևոր, այո, տեղեկատվությունը վերաբերվում է նրան, որ առավոտյան հարվածներ են հասցվել Միացյալ Նահանգների դեսպանության վրա Ռիադում, Սաուդյան Արաբիայի մայրաքաղաքում։ Դա առաջի կարծեմ հարվածն է մայրաքաղաքի վրա, որովհետև մինչև այդ հարվածը Պրինց Սուլտան օդանավակայանի վրա էր, որը մոտիկ չի իրականում, հեռու էր մի փոքր գտնվում մայրաքաղաքից, և ԱԹՍ-ն այդտեղ հարվածներ է հասցրել։ Ինչքանով տեսա, այո, այրվելու ինչ-որ նկարներ կային այդտեղից, չգիտեմ դեսպանությունն է այրվում, թե ոչ, դա բարդ է այս պահի դրությամբ հաստատել, բայց ամեն դեպքում Միացյալ Նահանգների դեսպանության վրա հարվածը հաստատել է Սաուդյան Արաբիայի պաշտպանության նախարարությունը։ Միացյալ Նահանգներից 17 նոր ուրեմն այսպիսի լիցքավորման օդանավ է գալիս դեպի տարածաշրջան, և Միացյալ Նահանգները շարունակում են այստեղ այդ ուղղությամբ լուրջ աշխատանքները։ Միացյալ Նահանգները հայտարարեցին, որ բոլոր 3 խոշոր քաղաքներում Ջեդդան, Ռիադը և Դամամը Սաուդյան Արաբիայում պետք է ուրեմն Միացյալ Նահանգների քաղաքացիները չլինեն դեսպանությունում և հատուկ ինչ-որ վայրում թաքնվեն, դա կարևոր է, որովհետև վտանգը լուրջ է։
Միացյալ Արաբական Էմիրություններում էլ հարվածները շարունակվում են և Էմիրությունների պաշտպանության նախարարությունը նաև հայտարարել է, որ մի շարք թիրախներ են նորից եկել հարվածել։ Նախագահ Տրամպը խոսել է ուրեմն Իրաքում քրդերի առաջնորդների հետ և քննարկել այս գործողությունները, հետաքրքիր է դա իհարկե, այստեղ իրոք քրդերի իրավիճակը և հարցը նաև օրակարգում կարող է լինել, հատկապես եթե Իրանի տարածքում կփորձեն քրդերը որևէ ապստամբություն նաև կազմակերպել, կարող է Միացյալ Նահանգները առաջինը հենց քրդերին փորձեն այսպես օրակարգ դնել, որ քրդերը սկսեն առաջի ապստամբությունները այդտեղ և Իրաքի քրդերը կարող են դրան օգնել։ Միացյալ Նահանգների Սպիտակ տունը հայտարարում է, որ սա պատերազմ չէ, սա հատուկ օպերացիա է, սա իհարկե Ռուսաստանին է վերադառնում, որովհետև եթե 4 տարվա պատերազմը Ուկրաինայում հատուկ օպերացիա է, ապա 4 օրվա պատերազմը դեռ Իրանում հաստատ հատուկ օպերացիա, այլ ոչ թե պատերազմ։ Քուվեյթի ուղղությունով այո նոր հարվածներ են շարունակվել ամբողջ գիշերվա ընթացքում, ուրեմն Քաթարը նաև հայտարարել է, որ հակաօդային պաշտպանության հրթիռների ուղղությունով խնդիր չունի և հրթիռներ կան, դա նաև կարևոր հայտարարություն է։ Միացյալ Նահանգները ուրեմն պատրաստվում են հաջորդ 24 ժամվա ընթացքում, այսինքն այսօր փաստացի շատ լուրջ հարվածներ հասցնել, էլ ավելի լուրջ, քան տեղի են ունեցել, կտեսնենք, թե ինչ հարվածների մասին է խոսքը, բայց հետաքրքիր է։ Հարվածներ են տեղի ունեցել քաղաք Քոմում, որը Իրանի կրոնական այսպիսի քաղաքներից մեկն է, ամենակարևոր, Թեհրանից ոչ այդքան հեռու, և Միացյալ Արաբական Էմիրությունները ասում են, որ իրանք առանց պատասխան այս գործողությունները չեն թողնա Իրանի և պատասխանելու են այս ուղղությամբ։ Պետք է նաև ասել, որ Իսրայելը ռազմական գործողություններ է վարում, իհարկե, և մենք ձեր հետ դրա մասին խոսեցինք արդեն երեկվա վերլուծությունում, և ես ասացի, որ ռազմական գործողություններ է վարում կոնկրետ Լիբանանի ուղղությունով, լուրջ առաջի ցամաքային գործողությունները սկսվեցին փոքր հատվածում, իրոք, ոչ թե մեծ հատվածում դեռ, բայց պետք է ասել, որ Իսրայելի պաշտպանության նախարարությունը չի հերքում հնարավորությունը, որ ամբողջ հարավային Լիբանանում սկսվի ցամաքային հատուկ օպերացիա, որովհետև վտանգը Լիբանանից շարունակվում է լինել։ Հարվածներ են հասցվել նաև Բեյրութում, շատ լուրջ հարվածներ Բեյրութում, իհարկե մեր հայ հայրենակիցներին կոչ եմ անում, ովքեր Բեյրութում են ապրում կամ հատկապես Լիբանանի հարավում, բոլորը շատ զգույշ լինեն, հարավում եթե ապրում եք լքեք այդ վայրերը, Բեյրութում եթե ապրում եք մի եղեք, հայկական շրջանը հեռու է իրականում, խոսքին եթե համեմատենք, ապա հայկական շրջանը հյուսիսում է քաղաքի, Բուրջ Համուդն է, մեծ մասամբ, ինչքանով գիտեմ, հյուսիս-արևելյան հատվածում է, իսկ հարվածները հարավային հատվածում են տեղի ունենում, օդանավակայանի մոտ, որտեղ որ Հեզբոլլահի կարելի է ասել այսպիսի շրջաններն են, իրանց բնակեցման և այլն։ Այդ առումով նաև կարևոր է, Սիրիայի տարածքը շարունակում է մնալ ռազմական գործողությունների հատված, կոնկրետ հյուսիսային հատվածում նաև տագնապ է Հեզբոլլահի կողմից կրակելու պատճառով, ամբողջ Գալիլեայի շրջանը, Հայֆայի շրջանը հարվածի տակ էր, կենտրոնական Իսրայելը իրանական հարվածի տակ է միևնույն ժամանակ, այլ ոչ թե Հեզբոլլահի, այսինքն Հեզբոլլահը հյուսիսային հատվածում է այդ գործողությունները վարել։ Ընդհանուր առումով, հարգելի այրենակիցներ, արեք արդեն խոսենք նրա մասին, թե ինչ աշխարհաքաղաքական զարգացում է սա, հա։ Սա Իրանի այս ռեժիմի տապալման գործընթաց է, որը կարևորագույն հարց է տարածաշրջանի համար և առհասարակ աշխարհի։ Միացյալ Նահանգները հստակ ցույց տվեցին, որ թույլ չեն տալու, որ Իրանը ունենա ոչ միայն միջուկային զենք, այլ առհասարակ Իրանից պատկերացնի այսպիսի սպառնալիք։ Սա լուրջ մեսիջ է ուրիշների հանդեպ։ Մենք խոսել ենք ձեր հետ միասին, որ Թուրքիան շատ անգամ փորձել է հակաիսրայելական օրակարգ տանել և Իսրայելի հետ առճակատման հավանականությունը շատ մեծ է, բայց ինչպես հիմա շատ լավ դուք հասկանում եք, Թուրքիան այն պատճառով է զսպված, որովհետև շատ լավ տեսնում է ինչ է պատահում նրանց հետ,
ով այստեղ Իսրայելի եւ Միացյալ Նահանգների օրակարգի դեմ է գնում, նկատի ունեմ, եւ փորձում է հակաիսրայելական օրակարգով շարժվել, եւ սա ուղղակի այդ պատճառով է, որ Թուրքիան, որը դեռ այդքան հզոր չէ ռազմական առումով, որ Ամերիկայի հետ առճակատվի եւ այստեղ դեռը կարա լինի ընդմիշտ, որովհետեւ Ամերիկայի հետ ոչ թե հենց Ամերիկայի, այլ տարածաշրջանում Ամերիկայի ներկայության, դա նկատի ունեմ, ամեն դեպքում դա կարող է երբեք Թուրքիան դրան չհասնի եւ շատ լավ Թուրքիան պրագմատիկ է, հասկանում է ինչքան մեծ վտանգներ կա այդ ուղղությամբ։ Բացի դրանից, պետք է նաեւ ուղիղ արձանագրել, որ Թուրքիայի այդ պահվածքը նաև գալիս է նրանից, որ շատ լավ զգուշացրել են Թուրքիային հետագա զարգացումների մասին եւ ինչպես տեսնում եք, նույն տնտեսության իրավիճակից դուրս գալով Թուրքիան չի գնում հիմա առճակատման, ընդհանուր առումով Էրդողանը ճիշտ է ցավակցեց Իրանին եւ աջակցություն հայտնեց Իրանին, ասաց, որ այս գործողությունները միակը ՆԱՏՕ-ից իրոք եւ հաճախ ասում են, որ ՆԱՏՕ-ի անդամակցությունը Թուրքիայի կլասիկ անդամակցություն չէ, դա փաստ է, որովհետեւ Թուրքիան միակն է ՆԱՏՕ-ից, ով քննադատեց այս գործողությունները Իրանի դեմ։ Զուգահեռ դրա պետք է իրոք ասել, որ իհարկե տարածաշրջանում այս փոփոխությունները բերելու են Ռուսաստանի եւ Չինաստանի ազդեցության նվազեցմանը, ինչը շատ լավ է մեր համար, եւ զուգահեռ դրա Թուրքիայի ախորժակի զսպելու գործընթացել է տեղի ունենում, ինչը նաեւ շատ լավ եւ կարեւոր է մեր համար։ Եվ սա ընդհանուր առումով հարգելի այնկիցներ բերում է մի պարզ իրականությանը, որ Միացյալ Նահանգները տարածաշրջանում շատ լուրջ ամրապնդվում են։ Հիմա Իրանի ուղղությամբ սա հարված էր իհարկե չինական ազդեցությանը եւ իրանց զենքի հնարավորությունների հեղինակությանը, սա հարված էր տարածաշրջանում Համասին աջակցելու օրակարգին Թուրքիայի, Կատարի եւ ուրեմն հենց Համասի այդ եռակողմ գործընթացին, սա հարված էր որևէ այսպեստեղ ուրեմն իսլամական պետություն ձևավորելու գաղափարին, նկատի ունեմ այսպեսի խալիֆատին եւ այլն, լուրջ հարված էր, որովհետեւ այդ դեպքում խալիֆատի ղեկավարը այաթոլլայի կարգավիճակ է ստանում եւ շատ վտանգավոր է։ Պարոն Էրդողանը հաստատ արդեն այդ օրակարգից կամ շեղվել է, կամ առնվազն ժամանակավոր է շեղվել, որտեղ Էրդողանը եւ թուրքերը իրանք իրանացիքի հետ համեմատ այս այաթոլլաների հետ իրանք լավ հաշվարկում են, հասկանում եք, խնդիրները եւ հավանականությունը, այսինքն իրանք այդքան ոչ թե այսպիսի, ոնց ասեմ, ֆանատիկ հավատացյալներ լինեն ինչ-որ գաղափարին, ոչ, այդպես չէ, Իրանում ավելի եւ դա վտանգավոր է իրականում, մենք տեսանք, Թուրքիան շատ ավելի պրագմատիկ են, իրանք կրոնը խոսքին այս դեպքում իսլամական այդ գաղափարը, Երուսաղեմի գաղափարը, սա ոչ թե այն հարցն է, որ իրանք հավատում են դրան, հասկանում եք, սա իրանց համար պրագմատիկ է, այսինքն Թուրքիայի տարածաշրջանային գաղափարների համար է դա պետք։ Թուրքիայի դերի աճելու նպատակով է պետք, նույնիսկ Սիրիայում, որ ինքը ազդեցություն գրավեց, դա փաստ է։ Այսինքն Թուրքիան դա ոչ թե արեց միանգամից, որ Իսրայելի դեմ գործի, այլ առաջի հերթին, որ իր ազդեցությունը աճեցնի Իսրայելի թեզը օգտագործելով։ Իրանը հակառակ գործընթաց ունի, Իրանը իր ազդեցությունը աճեցնելով իրոք առճակատվում էր Իսրայելի հետ եւ չնայած նրա իր հնարավորությունները իրական են, համեպատասխան չեն եւ այլն, այսինքն այդտեղ այսպիսի դաժան պրագմատիզմի ավելի ցածր աստիճան կա։ Հիմա ռուսները եւ չինացիք որևէ բան չարեցին գալու եւ օգնելու իրանացիքին, իրանց փաստացի այս դաշնակցին այս պայդրությամբ, սա եւս մեկ օրինակ է, հա, ով են ռուսները եւ չինացիք, երբ խոսքը գալիս է դաշնակիցներին աջակցելու։ Վաղը որ Ռուսաստանի հետ էլ երբ այսպիսի իրավիճակ է, Չինաստանը չի գալի օգնելու Ռուսաստանին, չէ՞, սա փաստ է, երբ հարվածում են տարբեր ուղղություններով։ Ընդհանուր առումով պետք է ասեմ, որ Եվրասիայում մենք վաղուց, չգիտեմ, 1 տարի առաջ երևի խոսել ենք ձեր հետ միասին այստեղ ճանապարհների ուղիների մասին եւ աշխարհաքաղաքական զարգացումների։ Իհարկե, պետք է ասել, որ բռնապետությունը պատերազմ էր սկսել բռնապետությունում արեք ճշտեմ, բռնապետություն, որը հակաարևմտյան է, որովհետև կա բռնապետություններ, որոնք համագործակցում են արևմուտքի հետ եւ այդ դեպքում արևմուտքը այդքան էլ, այսինքն հատկապես Թրամփը այդքան էլ դեմ չի իրանց ուղղված, դա կարեւոր է։
նշել եւ բռնապետությունները չինական աջակցությամբ Ռուսաստանը հարվածեց Ուկրաինային եւ Իրանը հարվածեց չինական եւ ռուսական աջակցությամբ եւ Ռուսաստանը նաեւ ուներ իրանական աջակցություն հարվածեց հարգելի հայրենակիցներ, ուրեմն Իսրայելին, երբ 2023 թվականի հոկտեմբերի 3-ին։ Եվ շատ կարևոր է նշել, որ այդ երկու ճակատով իրանք ունեն փոքր առաջընթաց։ Հիմա Արևմուտքը հակահարված է հասցնում երկու ճակատով էլ։ Եվ ամենակարևոր ճակատը հարավն է։ Իրանական խնդիրը լուծելով Արևմուտքը ստանում է հնարավորություն հսկայական, որ ապագայում ուկրաինական հարցը լուծվի։ Սա թույլատնելու է Ռուսաստանի դիրքերը տարածաշրջանում, սա նաև իրանական հարցը լուծելով մերձավոր արևելքի ձևափոխում է տեղի ունենալու, որովհետև ասացի արդեն Թուրքիան կհրաժարվի օրակարգից, Սաուդյան Արաբիան եւ այդ պետությունները հակաիրանական էլ ավելի կդառնան հիմա, կարող է Իսրայելի հետ ստորագրեն այդ փաստաթուղթը Աբրահամյան համաձայնությունները ի վերջո մնացածն էլ եւ առհասարակ կարելի ասել, որ մերձավոր արևելքը այլևս չի լինի այնպիսին, ինչպիսին մենք ձեր հետ միասին այս տարածաշրջանը գիտեինք հաստատ այս պատերազմից հետո, ոչ էլ աշխարհը կլինի նույնը, որովհետև եթե միջև այս համարվում էր, որ Չինաստանը կարողացել է մոտենալ Միացյալ Նահանգներին ռազմական առումով, ապա ես ասում էի, որ այս պատերազմը կտա պատասխան կամ հա կամ ոչ, եւ այստեղ հստակ պետք է ասել, որ հիմա այս պայծության պատասխան կա։ Միացյալ Նահանգները մնում են միակ անկրկնելի գերտերություն, ամենահզոր պետություն, եւ Չինաստանը մոտել չէ Միացյալ Նահանգներին, այսինքն այդ կարգավիճակը շատ կարևոր էր, ես իհարկե այսպիսի կանխատեսումներ նախորդ արել եմ եւ իմ գնահատականները ճիշտ հայտնվեցին, ինչը շատ կարևոր է եւ ուրախ եմ, բայց նաեւ պետք է ասեմ, որ Հայաստանի իշխանությունների հետ միասին այս մեր մոտեցումը փաստացի ճիշտ հայտնվեց։ Մեր գնահատականները, մեր հաշվարկը, մեր քաղաքականությունը ընդհանուր առումով ճիշտ հայտնվեց եւ Հայաստանը շատ ճիշտ քաղաքականություն վարեց, զուգահեռ դրա Իրանի հետ հարաբերությունները չվատթարացնելով, ինչը իհարկե ոչ մեկին պետք չէր։ Այսինքն Հայաստանը այս պայծրությամբ այստեղից դեռ շահած է դուրս գալի, բայց կա հարց։ Իհարկե, եւ մենք պետք է շարունակենք հետևելը, որովհետեւ այդտեղ եթե էթնիկ բաղադրիչները սկսվեն, դա հաջորդ արդեն փուլն է պատերազմի, որովհետեւ այդ ապստամբության հատվածում գլխավորն է, որ միասնական Իրանը մնա, այլ ոչ թե մասնատվի Իրանը, եւ այդ ուղղությամբ իհարկե պետք է շատ զգույշ լինել, որովհետև մասնատվելու վտանգը իրոք մեծ վտանգ է պարունակում Հայաստանի համար։ Հիմա հուսով եմ բոլորը շատ լավ հասկանում եք ինչ մեծ նշանակություն ուներ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ խաղաղության օրակարգը, եւ այն մարդիկ, ով ասում են Իրանի հետ միասին մենք թույլ չենք տալու Զանգեզուրի միջանց, մենք Ամերիկայի հետ միասին թույլ չտվեցինք Զանգեզուրի միջանց, դրա տեղ կա թրիփ, որը Հայաստանի շահերից է բխում, իսկ եթե Միացյալ Նահանգներին որևէ մեկը գցել է ուզում, արեք այսպես ասեմ, ուղիղ, եւ եթե դա լինի Ադրբեջան, ապա մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները կատակ անելու օրակարգով չեն շարժվում եւ շատ լուրջ միակ այսպիսի հնարավորություններ ունեցող պետությունն է։ Եվ մենք հիմա ձևավորում ենք շատ սերտ հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ։ Մենք ասելով նկատի ունեմ համ Հայաստանի կառավարությունը, համ էլ ես առանձին, որովհետև Վրաստանի ուղղությունով էլ, Հայաստանի ուղղությունով էլ առանձին, գիտեք, Ամերիկայում է վերջերս կապերը շարունակում ենք եւ այլն, ամեն ինչ ի նպաստ Վրաստանի եւ Հայաստանի միասնական շահերի եւ մեր Եվրոատլանտյան ապագայի Ամերիկայի հետ միասնության, հարգելի հայրենակիցներ, ընդհանուր առումով ասելով, ամփոփելով, իրավիճակը շատ լուրջ է եւ իհարկե կշարունակենք հետևել ձեր հետ միասին զարգացումներին, արդեն նաեւ քարտեզի շնորհիվ, երբ նոր իրավիճակ լինի, երեկոյան կանրադառնամ նոր վերլուծությունով։